Սիրելի հայրենակիցներ, սիրելի երևանցիներ, նորընտիր ավականու հարգելի անդամներ, Երևանի ավականու 2023 թվականի սեպտեմբերի 17-ի ընտրությունների արդյունքները շատ հարցերի շուրջ մտածելու տեղիք են տալիս։ Բայց ընտրությունները տվեցին նաև մի շարք սկզբունքային հարցերի պատասխաններ և արձանագրեցին կարևոր իրողություններ։ Ընտրությունների պաշտոնական արդյունքները ճշգրիտ են արտահայտում ընտրական տեղամասեր գնացած քաղաքացիների քվեարկության պատկերը։ Այն աստիճանի, որ մանդատների բաշխման քարտեզը սկզբունքային այլ տեսք կունենար, եթե ընդամենը 53 քվեներ մի փոքր այլ կերպ բաշխվեին։ Խոսուն է այն փաստը, որ որևէ քաղաքական ուժ չի բողոքարկել ընտրության արդյունքները։ Ընտրությունների արդյունքները քարոզարշավի և քվեարկության ընթացքում էական խախտումների բացակայությունը 2018 թվականի ժողովրդավարական ոչ բռնի թավշյա հեղափոխության արժեքներին մեր կուսակցության որդեգրած սկզբունքների ապացույցն են։ Միևնույն ժամանակ պետք է արձանագրել, որ 2018 թվականի հեղափոխության արժեքների պաշտպանության դիրքերից հանդես եկող ուժերը ընտրությունների արդյունքներով ստացել են ձայների գերակշիռ մեծամասնությունը։ Եվ անկախ այն բանից, թե այդ ուժերը նախընտրական շրջանում ինչ կարծիք են հայտնել միմյանց նկատմամբ, ընտրողների առաջ նրանք հանդես են եկել որպես հեղափոխության արժեքների կրող ու պաշտպան։ Եվ հետևաբար քաղաքացիների գերակշիռ մեծամասնությունն իր ձայնը տվել է հեղափոխությանը և հեղափոխության մեծագույն ձեռքբերում հանդիսացող ժողովրդավարությանը։ Ուստի ցանկացած փորձ այդ ձայները կիսելու ապապետական, կոռումպացված հակաժողովրդավարական ուժերի հետ կնշանակի քաղաքացիների տված քվեի բռնազավթում հակաժողովրդավարական ուժերի կողմից։ Մեր խմբակցությունը երբեք նման քայլի գնալ չէր կարող։ Մեր դիրքորոշումն այն է, որ ընտրությունների արդյունքներով հեղափոխությանը տրված վստահության քվեն պետք է արտահայտվի, և դա կարևոր է ոչ միայն հեղափոխությանը քվեարկած ընտրողների ձայները հակահեղափոխության դիրքերից հանդես եկողների, Հայաստանի անկախությունն ու ինքնիշխանությունը կասկածի տակ դնողների նպատակներին չծառայեցնելու, այլև Երևանում սկիզբ առած լայնածավալ կապիտալ ներդրումների, բարեփոխումների բնականոն ընթացքն ապահովելու համար։ Սա կարևոր է նաև մեր պետականության շուրջ համախմբվելու Երևանը արտաքին աշխարից թելադրվող անկայունության թատերաբեմ չդարձնելու տեսակետից։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների հաշվառման կարիքները գնահատելու նրանց կեցության և այլ առաջնային խնդիրների կազմակերպման գործընթացից անմասն չմնաց նաև Երևանի քաղաքապետարանը։ Երևան համայնքում հաշվարվել է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 8076 ընտանիք, 31350 անձ։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ քաղաքապետարանը կացարանների տրամադրմամբ չի զբաղվում։ Միայն իրականացնում է միգրացիոն ծառայության հաշվառումը, ծայրահեղ աջակցության կարիք ունեցող ընտանիքներին տրամադրում է առաջնային կարիքին ուղված բնայիրային փաթեթներ, ինչպես նաև հավաքագրում է սոցիալական աջակցության կարիք ունեցող ընտանիքների վերաբերյալ տեղեկատվությունը, որը փոխանցում է հայկական կարմիր խաչի ընկերությանը։ Այս գործընթացը ներկայումս էլ շարունակվում է մեզ համար և դարձել է մեր պարտավորությունը։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ Երևանի քաղաքապետարանը ակտիվ ներգրաված էր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց տեղափոխմամբ դեպի Հայաստանի Հանրապետություն։ Մեր հայրենակիցների նկատմամբ պետության, միջազգային գործընկեր կառույցների, կամավորների, հազարավոր քաղաքացիների հոգացությունը ինձ անկեղծորեն մեծ հույս է ներշնչում, որ սիրո և մեկս մյուսի հանդեպ հանդուրժող և միասնական վերաբերմունքի արդյունքում կարող ենք հաղթահարել բոլոր դժվարությունները։ Եվ ըստ այն, որ կրկնապատիկ ջանք կգործադրենք մեր պետության, ինքնիշխանության և անկախության դեմ որևէ ոտնձգության գնացող ուժերի նկատմամբ, լինի դա երկրի ներսում, թե երկրից դուրս։ Վերջին շրջանում շատ խոսվեց ավականու արտահերթ ընտրություններ անցկացնելու վերաբերյալ,
Կարծում եմ մեր քաղաքացիներն անցնող 5 տարվա ընթացքում համոզվել են, որ մեր քաղաքական թիմը երբեք չի խուսափել արտահերտ ընտրություններից եւ ընդունել է այն արդյունքները, որոնք ձևավորվել են քաղաքացիների ազատ կամ արտահայտման արդյունքում։ Երկրում ստեղծված իրավիճակը հազարավոր մեր հայրենակիցների Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվելը Բոլորիս պետք է համախմբի ամենքերպ նրանց աջակցելու, նրանց կարիքները հոգալու եւ սատարելու գործում։ Իսկ նոր ընտրությունները այս փուլում համենայն դեպս ոչնչով չէին նպաստելու դրան, ավելին շիկացնելու էին առանց այն էլ առկա լարված մթնոլորտ։ Այժմ կարծում եմ ոչ թե քարերը նետելու, այլ հավաքելու ժամանակն է։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի երևանցիներ, Նոր ընտիր ավականու հարգելի անդամներ։ Շնորհակալություն եմ հայտնում ընտրական տեղամասեր այցելած բոլոր ընտրողներին, անկախ նրանց կատարած ընտրությունից։ Ձեր քվեի պաշտպանությունը եղել է, կա եւ կմնա մեր հիմնական պարտականությունը։ Երևանին եւ երևանցիներին ծառայելը մեր նպատակն է, որակյալ ծառայություններ մատուցելը մեր ամենօրյա խնդիրը, հետեւաբար բոլորիդ աջակցությունն եմ հայցում Երևան երևանցիների համար հարմարավետ ու հասանելի դարձնելու գործում։ Շնորհակալ եմ։